Պուտինի հետ հանդիպումից հետո գործարար միջավայրում բավականին բնական տագնապներ կան։ Փոխվարչապետը Ադրբեջանի ինքը ամենայն հավանականությամբ երաշխիքներ էր տալիս, որ ծայրահեղ դեպքում եթե ռուսները սանկցիաներ բանան կիրառեն, ապա Ադրբեջանը կարող է այդ Ռուսաստանին փոխարինել։ Փաշինյանը հերքում է թե 300,000 ադրբեջանցիների վերադարձման թեմա կա, բայց ես կարծում եմ բնականաբար դրա մասին խոսվել է, որովհետև դա ադրբեջանցիների համար, Ադրբեջանի իշխանության համար գեր սկզբունքային հարց է։ Այն ինչի մասին ասում է Նիկոլ Փաշինյանը, ինչ որ նկարագրում է իր պատկերացրած երկիրը, հայրենիքը, եթե ունի այդպիսի բան, ապա բնականաբար այնտեղ ինչ Արարատ։ 21 թվականին ասում էին ապագա կա։ Հիմա պարզվում է, եթե Փաշինյանը չկա, ապագա ընդհանրապես չկա։ Հիմա կա թե չկա այդ ապագան։ Բարև ձեզ, եթերում ուղի խոսքն է։ Այսօր մեր հյուրն է վերլուծաբան քաղտեխնոլոգ Վիգեն Հակոբյանը։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Ես շնորհակալ հրավերի համար։ Պարոն Հակոբյան, ապրիլի 29-ին Հայաստան ժամանեց ադրբեջանական ինքնաթիռ։ Ոչ մեկ չգիտեր ինչ նպատակով, ով է այնտեղ գտնվում եւ ինչ է անելու։ Ժամեր անց ադրբեջանական ԶԼՄ-ներից մենք իմացանք, որ Հայաստանում է Ադրբեջանի փոխվարչապետը։ Կրկին ոչ մի տեղեկություն, ոչ մի բացատրություն, ոչ մի պարզաբանում։ Հետո իմանում ենք, որ Աղվերանում ինչ որ հանդիպում է լինում, սահմանազատման հանձնաժողով է կայանում, հետո գործարարների հանդիպում է լինում ադրբեջանցի եւ հայ։ Կրկին ադրբեջանական ԶԼՄ-ներից։ Ինչ որոշեցին, ինչ արեցին, սա ինչ սպառնալիքներ կարող է մեզ համար ունենալ։ Ընդհանրապես այն ինչ որ տեղի է ունենում, ինքը ամբողջովին սպառնալիք է, բայց այստեղ խնդիրը տեսեք ձեր հարցը նույնիսկ ընդհանուր առմամբ, այսինքն դուք այստեղ ոչ թե օգուտ եք նույնիսկ ակնկալում, այլ սպառնալիք է, այսինքն մենք այնքան ենք սովորել, որ հայ-ադրբեջանական այսպես կոչված բանակցային գործընթացը միայն մեզ վնաս է տալիս Հայաստանին, միայն նվաստացում եւ այլը, որ մենք ի սկզբանե տրամադրված ենք, որ եթե ինչ որ գործընթաց է տեղի ունենում, մանավանդ կապված սահմանազատման հետ, ասենք տրանսպորտային հնարավոր ուղիների բացման կամ սահմանափակման հետ, մենք միանգամից դրանում բացասական ենք ուզում տեսնել եւ դա բնական է եւ դա տրամաբանական է եւ օբյեկտիվ է, այսպես ասենք, եթե չասեմ adekvat։ Գիտեք, ես կարծում եմ, որ նպատակը եւ քաղաքական էր եւ քարոզչական ընդհանուր առմամբ։ Այսինքն, պարզ էր, որ լինելու էր պաշտոնական, այսպես այց Հայաստան, որովհետև անցյալ տարվա աշնանը տեղի էր ունեցել Գաբալա այց Մեհեր Գրիգորյանի գլխավորած պատվիրակության, այսինքն այն հանձնաժողովի, որոնք զբաղվում են դելիմիտացիա, դեմարկացիայի եւ կոմունիկացիաների հարցերով, հա։ Այսինքն եթե եղել էր այդ այցը, դա առաջի այցը եղել էր Ադրբեջան, ապա պատասխան այց էր լինելու, խնդիրը նրանում էր երբ էր դա լինելու։ Այստեղ ես կարծում եմ ամենակարևոր հարցը, թե ինչու հիմա, որովհետև Ադրբեջանի իշխանությունները փորձել են, այսպես ասենք, արտաքին քաղաքական մեսիջներ տան Հայաստանի հանրությանը, որ տեսեք, արդեն խաղաղություն է, իսկապես այսօրվա ձեր իշխանությունը խաղաղություն է բերել ձեզ, եւ հիմա արդեն նման այցերը Ադրբեջան եւ Հայաստան իրենք քաղաքասարակությունով սկսվեց, հետո արդեն նաեւ գիտեք, քաղաքասարակությունով նույնիսկ չսկսվեց, սկսվեց հենց պաշտոնական քաղաքասարակությունը, դա մյուս քայլն էր, սովորաբար չէ, բայց այստեղ այդ ալգորիթմն է, այսինքն անցյալ տարի, եթե չեմ սխալվում, գիտեք, եթե Գաբալայից հաշվենք, այո, բայց եթե հիշում եք, սահմանամերձ գոտիներում հանդիպում էին, արդեն պետական մակարդակով էին հանդիպում, հետո քաղաքասարակություն եւ այլ, այսինքն ինտեգրում են հասարակություններին իբր իրար հետ։ Հիմա տեսեք, քաղաքասարակություններ պետական մակարդակով, հիմա արդեն բիզնեսմենների են իրար հետ, այսպես ասենք, հանդիպացնում եւ ոչ միայն հանդիպացնում են, կարծում եմ որոշակի նաեւ գարանտիաներ են տալիս։ Տեղեկություն եղավ, որ նույն գործարարներն են, որոնք հանդիպել էին Փաշինյանի հետ։ Ինչև դա։ Դե որովհետև տեսեք, Պուտինի հետ հանդիպումից հետո գործարար միջավայրում բավականին բնական տագնապներ կան, որ եթե Ռուսաստանը իրոք անցնի սանկցիոն ռեժիմի, իսկ դա շատ հավանական է եւ Ռուսաստանը նման
մեսիջներ տալիս է կոնկրետ գործողություններով, արդեն ոչ միայն հայտարարություններով, չգիտեմ, հարցազրույցներով, Ավերչուկի բազմաթիվ հայտարարություններ եւ հարցազրույցներ եղել են մինչեւ այս վերջի հարցազրույցն եղել էր։ Հիմա մենք տեսնում ենք, որ ծաղիկների մուտքն էին փակում ջերմուկի հետ կապված երկու ըստ էության մեծ խմբականակ դեպի Ռուսաստան փակեցին Ռոսպատրեբնadzorը, իսկ մենք բոլորս հասկանում ենք ինչ է նշանակում Ռոսպատրեբնadzorի որոշումը, որ դա միշտ քաղաքական որոշում է, հա, այլ ոչ թե զուտ սանիտարական կամ տնտեսական, որ խախտումներ ասում էի, որ գտել են, բայց դե պարզ է որ լինում է, բայց երբ ասենք տասնամյակներ դրա վրա ուշադրություն չեն դարձնում, ընդհանրապես ասենք ջերմուկը նոր product չէ, էլի կամ ծաղիկը նոր product չի, Պրոշյանի գինու կոնյակի գործարանի լիցենզիան ըստ էության ներմուծման, որքանով հասկանում եմ, կասեցրեցին, այսինքն այս քայլերը արվում է, հիմա էլ մենք տեսնում ենք Լարսի հետ կապված, որի հետևանքով ասենք հեղուկ գազը զգալիորեն պակասել է, բնականաբար դրանից բխում է նաև գներն են բարձրացել այս առումով, այսինքն Ռուսաստանը շատ հստակ քայլեր է անում, գետնի վրա, ինչպես ասում են, քայլեր է անում, այլ ոչ թե սահմանափակվում է հայտարարություններով, սպառնալիքներով, որովհետև իշխանության շատ ներկայացուցիչներ ասում են, դե ուշադրություն մի դարձրեք, այս մի 8 տարի է սրանով զբաղված ենք, այս հայտարարում են, բայց բան չեն անում, մենք տեսնում ենք անում են։ Եվ ես կարծում եմ, որ հիմա իսկապես այլևս չեն կատակում, որովհետև հիմա Պուտինն էր դրա մասին խոսում, այսինքն սա ոչ թե շշուկներ էր, ոչ թե ըստ հավաստի աղբյուրներ էր կամ նույնիսկ Ավերչուկներ ասում, թեպետ Ավերչուկն է լրջագույն պաշտոնյա է, լրջագույն անձնավորություն, մեծագույն լիազորություններով եւ արտաքին քաղաքական եւ տնտեսական, հա, այս առումով։ Ես դրա համար ես կարծում եմ, որ ամեն դեպքում հիմա երբ հանդիպացրեցին իրար ադրբեջանցի գործարարներին, այդ նույն գործարարներն են, ովքեր Նիկոլ Փաշինյանի հետ էին հանդիպել, ես կարծում եմ նրա համար էր այդ հանդիպումը, որպեսզի Ադրբեջանի պաշտոնյան հավաստիացնի այստեղ մտահոգված բիզնեսմեններին, որոնք իսկապես լուրջ վտանգի առաջ են կայնած շուկա, մեծագույն շուկաներից մեկը կորցնել աշխարհի, որ եթե հանկարծ Ռուսաստանը իսկապես սկսի փակել օթերը, ինչպես ասում են, ապա Ադրբեջանը որոշ չափով այլընտրանք կարող է հանդես գալ, ասենք օրինակ, ինչպես նավթի որպես մատակարարող, չգիտեմ, տրանզիտային երկիր, որով կարելի է հաց բերել, ինչպես հիմա ցույց են տալիս, այդ ինչ որ մենք տեսնում ենք, այս որ ինչ որ բաներ բենզին են բերում, հաց են բերում եւ այլն, պարարտանյութ, դրանք բոլորը քարոզչական բաներ են, ապրանքներ են։ Դրանք որևէ էական նշանակություն չունեն իրենց ծավալով։ Եվ մեծ մասը հստակ նշենք, որ հենց Ադրբեջանից չի գալիս, պարզապես Ադրբեջանի տարածքով։ Դե հենց խնդիրը, գիտեք, հայ ունկնդրի համար, ասենք հայ ունկնդիրը պարտավոր չէ բոլոր դետալների մեջ մտնել, վերջնական արդյունքում ինքը պատկերացնում է, որ խաղաղություն կա, իրեն հրամցնում են այն գաղափարը, որ արդեն խաղաղությունը այնքան է հաստատված, պետք է միայն փայփայել, հա, ինչպես ասում է Փաշինյանը, որ արդեն ամեն ինչ կարող է գալ, հիմա եւ գալիս է, որևէ մեկը չի խորանալու, չէ, հիմա այս ապրանքը ղազախական է, վրացական է, ռուսական է, հիմնականում ռուսական է հենց գալի իմիջիալուց, ուղղակի ուրիշ մարշրուտով, ընդ որում, եթե նկատել եք, ռուսները անընդհատ պնդում են, որ դա իրենց նախաձեռնությունն է, որ դա իրենք են այս ամեն ինչի հեղինակը եղել, որ ուզել են դեբլոկադա անել, որպեսզի Ադրբեջանով էլ Ռուսաստանից իրենց ապրանքատեսակները մտցնեն այս առումով եւ այդտեղ ճշմարտությունը իրականում կա, ինչքան էլ դա փորձեն հերքել, այսինքն սովորական սպառողը, այն որ սպառում է խաղաղության, պետք է սպառի ընտրողը այվրշուց, որ սպառի խաղաղության այդ պրոդուկտը, խաղաղության խաբկանքը, ինքը հիշում է, որ Ադրբեջանը հետ այնքան լավ ենք, որ արդեն ցանկացած ապրանք իրենք բաց են թողում կամ իրենք են տալիս։ Այս գործարարներին իրենք ըստ էության այս փոխվարչապետը Ադրբեջանի ինքը ամենայն հավանականությամբ երաշխիքներ էր տալիս, որ ծայրահեղ դեպքում եթե ռուսները սանկցիաներ բանան կիրառեն, ապա Ադրբեջանը եւ որպես տրանզիտ երկիր
եւ որպես երկիր, որը որ կարող է մատակարարել էներգակիրներ, կարող է այդ Ռուսաստանին փոխարինել, այսինքն փորձ է արվում հանգստացնել բիզնես հասարակությանը ընտրություններից առաջ, որովհետեւ բիզնես հասարակությունը ամենազգայուն բանն է, խավն է, որովհետեւ շատ կոնկրետ շահեր ունի եւ հիմնականում իրենց շուկաները դա հենց Ռուսաստանն է մեծ մասի համար եւ որպես ներմուծման եւ որպես արտահանման շուկա եւ բիզնես հանրությունը, եթե նույնիսկ հրապարակային աղմուկ չի հանում կամ հրապարակային դժգոհություններ չի արտահայտում եւ ասինքն իր էլեկտորալ նախասիրությունները չի արտահայտում հրապարակային, բայց իրականում իրենք եղանակ կարողանում են ստեղծել իրենց միջավայրում եւ այլը իրենք ռեսուրսային մարդիկ են։ Այս առումով, եթե բիզնեսը երես է թեքում իշխանությունից, իշխանության համար դա կարող է կործանարար լինել եւ իշխանությունը դա հասկանում է։ Ես կարծում եմ, այդ ձեր հիշատակած այն ընթրիք էր, եթե չեմ սխալվում, բիզնեսի հետ, երբ որ Փաշինյան նախաճաշ էր, նախաճաշի ժամանակ ես կարծում եմ նման մտահոգություններ հայտնվել են եւ այդ մեսեջը, այդ վտանգը Նիկոլ Փաշինյանը զգացել է եւ խնդրել է իր ադրբեջանցի կուրատորներին, որպեսզի իրենք հանգստացնեն բիզնեսին։ Եվ կարծում եմ այդ թեման աղվերանում եղել է։ Իհարկե այլ թեմաներ են եղել, պարզ է, որ դելիմիտացիա, դեմարկացիայի մասին նորից խոսել են ընդհանուր առմամբ, որքանով մենք ինֆորմացիա ստացանք տարբեր հիմնականում ադրբեջանական ԶԼՄ-ներից եւ նաեւ շատ են իրենք շեշտում այդ ադրբեջանցիների իբրև թե վերադարձի հարցը ադրբեջանական կողմից։ Ես կարծում եմ առաջինը դա քարոզչական էր, որ այնքան հանգիստ է վիճակը արդեն, խաղաղություն է, որ այլևս որևէ մեկին չպետք է զարմացնի, որ զվարթնոցում վայրը չէ կատարում, ասենք պետական ինքնաթիռը Ադրբեջան վրան գրած, ընդ որում դա միշտ չի, որ իբր այնքան սովորական պետք է լինի, որ միշտ չի, որ մեկնաբանության կարիք ունի ու կամ հաղորդագրության կարիք ունի, այո, ցավոք սրտի մենք միշտ էլ Ադրբեջանից ենք ստանում այդ ինֆորմացիան, միշտ, ընդ որում միշտ ճշգրիտ ինֆորմացիա է ստացվում ընդհանուր առմամբ, ինչքան էլ Նիկոլ Փաշինյանը տրտնջա լրագրողների վրա էլ մուննատ գա, որ դուք բան եք, Ադրբեջանի օրակարգն եք սպասարկում, ադրբեջանական, չգիտեմ, նարատիվները բառացիորեն, չէ՞, մի քանի օր նորից դրա մասին էր խոսում իր ճեպազրույցում, դա առաջինը, քարոզչական, երկրորդը բնականաբար դելիմիտացիա, դեմարկացիայի հարցերից են խոսացել, ընդ որում եթե հիշում եք ժամանակին 1.5 տարի է կանգնած այդ process-ը։ Այսինքն Կիրանց, Միրանց եւ այլ այդ ամեն ինչը հանձնվեց, որից հետո ասում են հյուսիսից հարավ են գնալու, հիմա ոնց որ թե դրա մասին չեն խոսում, Սյունիքից են սկսում խոսել, այսինքն այստեղ թաքցնում են, ակնհայտորեն Նիկոլ Փաշինյանը թաքցնում է եւ իր ճեպազրույցներում էլ էս վերջի ինքը ակնհայտորեն ցույց է տալիս, որ ես մտադրություն չունեմ դրա մասին խոսել եւ այլը։ Այսինքն այստեղ ակնհայտորեն երևում է, որ հերթական բանավոր պայմանավորվածությունները կամ գուցե ոչ բանավոր, գուցե թուղթ գոյություն ունի ինչ որ միտեղ կա։ Երրորդը դա գործարարների այդ բանն էր, մեսեջներն էր, որի մասին խոսեցինք, թե ինչ էին ուզում գործարարներին հաղորդել ադրբեջանցիների միջոցով, Ադրբեջանի բավականին բարձր պաշտոնյայի մակարդակով, եւ չորրորդը թեպետ Հայաստանի իշխանությունները բնականաբար եւ անձամբ Փաշինյանը հերքում է թե 300,000 ադրբեջանցիների վերադարձման թեմա կա, բայց ես կարծում եմ բնականաբար դրա մասին խոսվել է, որովհետեւ դա ադրբեջանցիների համար, Ադրբեջանի իշխանության համար գեր սկզբունքային հարց է։ Օրը գիշեր խոսում են Ադրբեջանի, այսինքն իրենք դրա մասին են խոսում, իրենք չեն թաքցնում, որ իրենք ոչ թե տանկերով են գալու, այլ մեքենաներով են գալու, Ալիևին եմ ցիտում հիմա, հա, եւ նորից եմ ասում, ցավոք սրտի ավելի արժանահավատ է Ալիևի ասածները, քան այն մարդու, որը որ ժամանակի ընթացքում հետո կրկնում է Ալիևին եւ դառնում է Ալիևի փաստաբանը, Փաշինյանի ասածը։ Հիմա Փաշինյանը նորից ասում է դրա մասին մենք ընդհանրապես չենք խոսում, բայց հիշեք ինչի մասին էին հերքում այս տարիների ընթացքում, ասում են չենք խոսում սահմանադրության փոփոխման մասին, չենք խոսում սիմվոլիկայի մասին, Հայաստանի պատմական եւ այլը, Հայաստանի սիմվոլիկաների մասին, չեն խոսում ընդհանրապես բանի մասին, Զանգեզուրի Միջանցքի մասին, չէ՞, անունը այդպես չենք ասում,
Նույնիսկ հասել էին նրան, որ գուցե Զանգեզուրի միջանցքը իրենց տարածքով է հասնում Ադրբեջանի, ասում էր, եկեք ընդունենք։ Այսինքն ասում էին, որ իրենք Զանգեզուրի միջանցք են ասում, դուք հասկացեք այո, ժամերով գուցե խոսենք, ինչ էին ասում, ինչ էին հերքում, հետո ինչ էին հաստատում ավելին։ Հետո, այսպես ասենք, մուննաթ էին գալիս, թե ինչի եք դրա մասին խոսում, սկսում էին փաստաբան դառնալ Ալիևի։ Այսինքն նույն ոճն է։ Պարզ է, որ կա սահմանադրություն փոփոխման պահանջ, կա 300,000 այդ բաների, ուզում եմ ասել աշխատատեղերի, 300,000 ադրբեջանցիների վերադարձմանը, ընդ որում վերադարձը նաև շեշտենք, որ իրենց խոսույթն է։ Ընդ որում այդ 300,000-ն էլ, գիտեք, դա այնպես բան է, պայմանական հարց է, պայմանական թիվ է, ես չեմ կարծում, որ նույնիսկ դրա մասին է խոսքը։ Բնականաբար կա արևմտյան Ադրբեջանի թեզը, որովհետև այդ կոնցեպցիայի շուրջ է կառուցվում օրինակ 300,000-ի վերադարձման հարցը։ Բնականաբար դա հետագայում ինֆրաստրուկտուրաների հարց է լինելու, իսկ 300,000 բաների ադրբեջանցիների հարցը, եթե ադրբեջանցիներին վերադարձնում են, մանավանդ պարզ է, որ իրենց հիմնական նպատակը լինելու է Սյունիքի շուրջ տեղավորել, այսպես կոչված իրենց Զանգեզուրի միջանցքի շուրջ, չէ, որովհետև այդ ինֆրաստրուկտուրանը պետք է իրենցով անել, ապա բնականաբար Հայաստանը, ես բազմաթիվ անգամ եմ սրա մասին խոսել, մենք ունենալու ենք կիպրոսացման գործընթաց, ինչպես Կիպրոսում։ Կա Կիպրոսում հունական Կիպրոս, չէ, եւ կա թուրքական Կիպրոս։ Ժամերով գուցե խոսենք, ինչ էին ասում, ինչ էին հերքում, հետո ինչ էին հաստատում ավելին։ Հետո, այսպես ասենք, մուննաթ էին գալիս, թե ինչի եք դրա մասին խոսում, սկսում էին փաստաբան դառնալ Ալիևի։ Եվ հիմա, երբ որ մենք ամփոփում ենք այս այցը, դա շատ կարևոր այց էր, շատ կարևոր մեսեջային այց էր, կարծում եմ ուներ նաև ստորջրյա, այսպես ասենք, նշանակություններ, բան եւ ինչպես տեսնում եք բազմաշերտ է եղել։ Այս այցին, որի մասին իհարկե ոչ մեկ չէր մտածում, չէր պատկերացնում, որ կարող է այսպիսի բաց այց լինել, նախորդեց մեկ ուրիշ իրադարձություն, ներկայացրին նոր անձնագրերը, որոնք պետք է կիրառության մեջ մտնեն աշնանը այս թվականի։ Ուրեմն այս անձնագրի մեջ շատ հետաքրքիր իհարկե մեզ համար վատ առումով հետաքրքիր կտորներ, օրինակ պատկերները, որոնք ներկայացված են, մեկը օրինակ Արարատը չկա, հանված է, դրա փոխարեն Արագածն է իր 4 գագաթներով եւ Խորվիրաբը այդ վանական համալիրը այն կողմից, որտեղ Արարատը չի երևում։ Եվ այնտեղ թոնրի սիմվոլիկան է, որ ընդհանրապես հայկական թոնիր չէ, օջախի պետք է հասկացողությունը տար, սակայն չկա։ Եվ տեսնում ենք նաև պատկերները պետական սահմանադրական դատարանի, ազգային ժողովի շենքերը, սա նույնպես այդ տրամաբանության շարունակությունն է, չէ, այսինքն փոխել ամբողջովին մարդկանց արժե համակարգը։ Լիովին կիսում եմ ձեր գնահատականը, լիովին, որովհետև ընդհանուր առմամբ սա Նիկոլ Փաշինյանի գլոբալ գաղափարական կոնցեպտի բաղկացուցիչ մասն է, այսինքն այդ պատմական Հայաստանից դեպի իբր ինչ որ իրական Հայաստան անցումը։ Եվ բնականաբար, եթե դու իրական Հայաստանը, դա պատմական Հայաստանի գաղափարախոսությունից անցում ես անում Նիկոլ Փաշինյանի այն բանով քարտեզը դրա շուրջ, այսինքն ամեն ինչ դրա շուրջ պետք է բանալի, բնականաբար այդտեղ անձնագիրներ պետք է ունենա այն սիմվոլիկաները, որոնք բնորոշ են, որոնք պետք է բնորոշ լինեն Նիկոլ Փաշինյանի Հայաստանին, հակահայ Հայաստանին, հակահայկական Հայաստանին, որովհետև այն ինչ որ մնում է, այն ինչի մասին ասում է Նիկոլ Փաշինյանը, ինչ որ նկարագրում է իր պատկերացրած երկիրը, հայրենիքը, եթե ունի այդպիսի բան, ընդհանրապես, որովհետև տարբերություններ է անընդհատ դնում, չէ, ապա բնականաբար այնտեղ ինչ Արարատ, ինչ օջախ, ինչ սիմվոլիկա ընդհանրապես առհասարակ, հա, բնականաբար։ Պարզ է, որ դա այդ կոնցեպտի մեջ է մտնում եւ այդ կոնցեպտում ինքը ընդհանրապես նման սիմվոլներ չեն լինելու։ Դա նույնպես որպեսի արժեզրկի հային ընդհանրապես։ Նիկոլ Փաշինյանը եւ իր կուրատորները ըստ էության այս կոնցեպտով, իրենց գաղափարախոսությամբ իրենք փորձում են անհայրենիք, անգաղափար եւ զուտ սպառողական մտածելակերպ ունեցող նոր հայի ստեղծումով են փորձում զբաղվել։ Արդեն զբաղվում են։ Զբաղվում են,
եւ շարունակելու են զբաղվել, եթե բնականաբար իրենք են որոշելու Հայաստանում ինչ որ բան, այսինքն իրենք էլ չեն որոշում, դա խնդրեմը։ Գիտեք, ամենավատ բանը, երբ որ դու ունես արտաքին կառավարման երկիր ընդհանրապես։ Իսկ Հայաստանը շատ վաղուց արդեն մոտավորապես 20 թվականից հետո, 2020 թվականից հետո, ես հիմա չեմ մտնի կոնսպիրոլոգիայի մեջ 18 թվականին ով բերեց, ինչ արեց եւ այլն, դա այլ թեմա է, դրա մասին երևի շատ կխոսվի եւ խոսում են։ 20 թվականից հետո ուղղակի արտաքին կառավարման տակ է գտնվում երկիրը։ Ընդ որում բավականին բազմաշերտ արտաքին կառավարման տակ է։ Կան շատ երկրներ աշխարհում, որոնք արտաքին կառավարման են մի երկրից, ասենք ինչ որ բան Մեծ Բրիտանիայից ուղղակի, մյուսը, չգիտեմ, Միացյալ Նահանգներից, ասենք հիմա Վենեսուելան ուղղակիորեն Միացյալ Նահանգների արտաքին կառավարման տակ է փաստացի, հա, եւ այլն։ Հա, Հայաստանը մի քանի աշխարհաքաղաքական բևեռների արտաքին կառավարման տակ է։ Մի կողմից կա ռեգիոններ, կան հարցեր Ռուսաստանից, կա բանից այսպես Թուրքիայից, հիմա ուղղակիորեն, Թուրքիայից եւ Ադրբեջանից, հա, բայց Հայաստանը հիմա գտնվում է ըստ էության ուղղակիորեն արտաքին կառավարման տակ աշխարհաքաղաքական խորքային որոշակի պետությունների կողմից, որի օպերատորը Ադրբեջանն է։ Այսինքն Ադրբեջանի միջոցով է կառավարվում Հայաստանը, նույնիսկ Թուրքիայի միջոցով չէ։ Այսինքն Թուրքիա, ուրեմն այդ խորքային Թուրքիա, Ադրբեջան, Հայաստան։ Արտաքին կառավարումը այդպեսին է իրականացում։ Դրա համար երբ որ մենք ասում ենք Հայաստանի իշխանությունները էս են անում, մենք պետք է հասկանանք որտեղից է գալիս կառավարումը, իրենք ուղղակի այստեղ իմպլեմենտացնում են այդ ամեն ինչը, այս կամ այն ձևով ադապտացնում են, հասկանալով, ասենք, այստեղի բնակչության հետ ինչպես կարելի է աշխատել, որովհետև, ասենք, ադրբեջանցին կամ թուրքը չի հիմա այստեղ կոնկրետ այդ հարցերը լուծելու, թեպետ արդեն կամաց իրենք էլ զբաղվում, որովհետև եթե իրենց փոխվարչապետը գալիս է եւ այստեղի գործարարներին համոզում է, որ եթե հանգարց սանկցիա լինի, ռուսներն է բան անեն, մի վախեցեք, հա, ընտրեք Նիկոլին, բանը, ամեն ինչ լավ կլինի, մենք կապահովենք այն ինչ որ պակասելու է, եթե պակասելու է։ Դա ուղղակի արդեն իրենք են կառավարում նաև, այսինքն միայն Նիկոլ Փաշինյանի վրա հույսը չեն դնում, որովհետև նրա ռեսուրսը սպառվում է աստիճանաբար, իրենք համոզված չեն։ Իմիջիալոց ասեմ ձեզ, որ ես ուղղակի մի փոքր վերադառնալով այցին այդ փոխվարչապետի, ես չեմ բացառում, որ նաև այդ այցը ժամանակը, որ ընտրվել է, նաև պայմանավորված է նրանով, որ Ադրբեջանում վստահ չեն, որ այստեղ իշխանափոխություն չի լինելու, եւ իրենք գուցե հիմա եկել են այստեղ, քանի դեռ հնարավորություն կա գոնե ինչ որ էլի բան տանել, այսինքն քանի սա է, որովհետև որևէ երաշխիք չկա, որ հունիսի 7-ից հետո ինչ է լինելու առասարակ։ Կամ հետընտրական ինչ-որ պրոցեսներ։ Նորից եմ ասում, հունիսի 7-ից հետո, դրա համար եմ ասում։ Ես հունիսի 7 չեմ ասում, որովհետև իմ կարծիքով հունիսի 7-ով ամեն ինչ չի ավարտվում ընդհանրապես։ Գուցե սկսվում է։ Չգիտեմ։ Դա արդեն այսպես պրոցեսները ցույց կտան, գուցե ավարտվում է։ Լավ կլինի, ես սխալվեմ, ավարտվում է, բայց նայած ում համար որն է դրական արդյունքը։ Այս իշխանությունը շատ վտանգավոր նաև թեզ է սկսել ցույց տալ կամ արդեն հողի վրա, հա, այսպես շոշափելի, անընդհատ լսում էինք Փաշինյանից կառավարությունը ես եմ, որոշողը ես եմ, Հայաստանը ես եմ եւ այլն, եւ իրենց նախընտրական քարոզչության այդ ընթացքում իրենք նաև պաստառներ սկսեցին տարածել, առանց Փաշինյան չկա Հայաստան։ Սա այսինքն այդ վտանգավոր թեզերից մեկն է, որը մարդու աչքին կրկին փորձում են նորմալիզացնել, այսինքն ենթագիտակցորեն մարդը մտածում է, իհարկե ոչ բոլորը, բայց ամեն դեպքում կան մարդիկ, եթե չլինի Փաշինյանը, լինելու է պատերազմ, լինելու է կործանում, Հայաստան չի լինելու, ավելի լավ է ընտրենք Փաշինյանին, սա աշխատելու է ձեր կարծիքով։ Դե գիտեք, սա սովորական PR տեխնոլոգիա է կամ քաղաքական տեխնոլոգիա է, այսինքն բանի վրա, ծայրահեղությունների վրա խաղալ, վախի վրա խաղալ ընդհանուր առմամբ ցանկացած PR-ի մասնագետ, քաղաքական տեխնոլոգիայի մասնագետ դες կասի, որ նման տարբեր բաներ կան, այսպես ասենք, կոճակներ կան, որի վրա փորձում են սեղմել, դա եւ սովորական բիզնես PR-ում է, գովազդում է եւ այլն, ասենք ինչ որ բաների վրա է սեղմում մարդկանց բնազների վրա, որոնք պետք է իրենց մղեն ինչ որ գործողությունների։
գործողությունների, ասենք տվյալ դեպքում ընտրական գործընթացի, ասենք գնան ընտրեն Փաշինյանին, որովհետև եթե Փաշինյանը չլինի, բան աշխարհը փուլ կգա, կոլապս կլինի, նորից կովիդ կլինի եւ այլն, այս ընդհանրապես, ասենք օրինակ մի հատ նախարար կար, չէ, մահին չէ, կոչում չէ, ինքը կարող է, ասենք օրինակ մի հատ բան կախի, պլակատ, որ եթե Փաշինյանին չընտրեք, Հայաստանում նորից կովիդ կլինի, օրինակ, ասենք ինչ որ մի զանգված գուցե նման կտերը, ինչպես ասում են, կուտի կներեք արտահայտության համար։ Այսինքն, ասա վախի վրա խաղալը դա տեխնոլոգիա է։ Ընդ որում ինչքան աբսուրդային է այդ սպառնալիքը, այնքան որոշ մարդկանց վրա, որոնք մի քիչ ինտելեկտուալ են չեն, սոցիալական պատասխանատվությունը իրենց, ասենք ցածր սոցիալական պատասխանատվության մարդիկ են, բան իմաստով, լավ իմաստով, հա, գիտեք, դա Պուտինը մի քիչ ուրիշ իմաստ էր տալի դրան, հա, մի քիչ այն չի, այսինքն ուղեղի հետ մի քիչ խնդրեմ ունեն ընդհանուր առմամբ բանից, իցնե վախենում են ամեն ինչից, այսինքն ինչ որ ասում են, հավատում են։ Ամենակարևորը կրիտիկական ցածր բան ունեն, կրիտիկական ցածր շեմ ունեն, այսինքն որպեսզի մի հատ վերլուծեն, երկու ինֆորմացիա վերլուծեն։ Այս առումով ամեն ինչ նորմալ է, բանի տեսակետից եմ ասում, PR-ի եւ քաղաքական տեխնոլոգիաների իրենք դրա վրա պետք է խաղան եւ խաղում են։ Սեպտեմբերին պատերազմ կլինի, եթե Փաշինյանը չլինի, բանը, եթե Կիրանցը չհանձնենք կամ, չգիտեմ, Տավուշի 4 գյուղը մի շաբաթից Ալիևը պատերազմ կսկսի, հիշում եք։ Ուղղակիորեն գյուղացիներին հավաքել էին, դրա մասին էին ասում։ Դե պատերազմը կա ու կա միշտ, գիտեք, որ պատերազմի սպառնալիքը կա ու կա, հա, եթե սա չլինի, չգիտեմ, սով կլինի, նա չլինի, բոլորը բանը կկոտորվեն։ Այս առումով նորից եմ ասում, սա սովորական բան է, ուղղակի գիտեք, ինչպես է։ Սովորաբար իշխանությունը մանավանդ, որը երկար ժամանակ է արդեն լինում, օրինակ այս իշխանությունը շատ երկար է արդեն 8 տարի է, այսինքն դասական 2 ժամկետ է սա։ Միացյալ Նահանգներում գիտեք, որ 2 անգամ մարդը եթե լինում է նախագահ, արդեն չի կարող լինել, համարվում է նախկիններից նախկին։ Այսինքն այս իշխանությունը, որը արդեն բան է, բան են ասում, ամերիկացիները, լավ, ռուսերեն ասեմ, խրամոյուտկա է, որովհետև գնացող է ընդհանուր առմամբ։ Այսինքն այս առումով փոխանակ, տեսեք, իշխանությունը փոխանակ հիմա հաշվետվություն տա ինչ է արել։ Ինքը սպառնալիքներ է անում, թե այ եթե ես չլինեմ, տեսեք ինչ կլինի։ 21 թվականին ասում էին ապագա կա։ Հիմա պարզվում է, եթե Փաշինյանը չկա, ապագա ընդհանրապես չկա։ Հիմա կա թե չկա այդ ապագան։ Փաշինյան, առանց Փաշինյանի, Փաշինյանով, այն ժամանակ իրանք չէին ասում։ Մի կողմից ապագա կա, հիմա ապագա չկա, ընդհանրապես այս առումով դրա համար եմ ասում, ես չեմ կարծում, որ պետք է շատ լուրջ վերաբերվել ինչ են խոսում։ Վախացնում են, վախացնեն։ Ընդդիմության խնդիրը ես կարծում եմ այլընտրանք ներկայացնելն է։ Ընդդիմությունը պետք է հակառակը ներկայացնի, որ պատերազմ չի լինելու ցանկացած տարբերակում, որովհետև ես կարող եմ մի բան ասել գեոքաղաքական տեսակետից։ Մեր տարածաշրջանում պատերազմը չի սկսելու Ալիևի ցանկությամբ։ Պատերազմը մեր տարածաշրջանում միշտ սկսում է միայն աշխարհաքաղաքական որոշակի կամ ռեգիոնալ կոնսենսուսի պարագայում։ 20 թվականին, եթե սկսվել է պատերազմ, դա եղել է որոշակի կոնսենսուսի պարագայում, դա էլ այն պայմաններում, երբ Փաշինյանը ըստ էության դուրս է եկել բանակցային գործընթացից, հիշում եք, 19 թվականի Մինսկի խմբի առաջարկը անտեսվել է, մերժվել է եւ այլն, եւ ըստ էության ոչ միայն Ադրբեջանն է ցանկություն ունեցել կամ Թուրքիան էլ հետը պատերազմով լուծել հարցը, քանի որ բանակցող կողմ դեմը չկար ընդհանրապես եւ adekvat չէր եւ իր խոսքը արժանահավատ չէր, պարտնյոր չէր ընդհանրապես վստահելի, այլ նաեւ ըստ էության արդեն զզվացրել էր բոլորին, բոլոր աշխարհաքաղաքական կենտրոններին եւ Ալիևի ձեռքերը ազատվեցին միայն այն պայմաններում, երբ եղավ աշխարհաքաղաքական կոնսենսուս, որ կարող է սահմանափակ պատերազմ լինել։ Խոսքը նորից եմ ասում, սահմանափակ պատերազմի մասին էր, որի մասին կարծում եմ նաեւ Նիկոլ Փաշինյանը շատ լավ պատկերացնում էր, մի քանի անգամ դրա մասին խոստացել է, վերջերս խոստովանել է, վերջերս էլ ասում է, որ ըստ էության դա գիտակցված է եղել, զոհաբերություն է եղել, այդքան մարդիկ են զոհաբերվել եւ ասում է, որ մենք դրա շնորհիվ միտումնավոր գնացինք, որպեսզի ստանանք Հայաստանի անկախությունը։ Չէ՞, դրա համար եմ ասում,
միայն կոնսենսուսի պայմաններում կարող է որևէ մեր տարածաշրջանում նման տիպի երկրներ, ինչպիսի Ադրբեջանն է, ասենք պատերազմ սկսել։ Հիմա այդ կոնսենսուսը չկա։ Այն ժամանակ սահմանափակ պատերազմի մասն էր խոսքը, դրանով է պայմանավորված, որ նույն ռուսները ամեն շաբաթը մեկ առաջարկում էր Պուտինը Փաշինյանին, հրադադար, խաղաղության պայմանագիր, Փաշինյանը ըստ էության միջև վերջ գնաց դրան։ Իսկ եթե իսկապես սահմանափակ պատերազմով լիներ, մենք հիմա առնվազն 2000 մարդ ողջ կունենայինք մեր երիտասարդներին եւ ոչ միայն նրանց, եւ տարածքային նման կորուստներ չէինք ունենա։ Արցախի հանրապետությունը որպես այդպեսին հիմա էլ կլիներ։ Այնտեղ կարող է այսպես այն ժամանակվա ազատագրված տարածքներից որոշ տարածքներ լիներ, դե գիտեք այդ սխեման, այս հիմա դրան չեմ ուզում կրկնեմ, ինչի մասին է դա խոսվում, դա բազմաթիվ անգամ խոսվել է, բացահայտվել է այդ բաները, բանակցային գործընթացները, ինչ էին պայմանավորվում, ինչ էր առաջարկում ռուսները, ինչ էին առաջարկում մյուսները, բայց ըստ էության արվեց ամեն ինչ, որպեսզի, ինչպես Փաշինյանն է ասում, Արցախի թոքը մեր վզից գցենք եւ իբր դրա դիմաց ստանանք անկախ Հայաստան 29743 կիլոմետր քառակուսի բանով, տարածքով, բանով, զնաչոկով։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Ես եմ շնորհակալ։ Եթերում ուղի խոսքներ հետագա հաղորդումներին հետևելու համար կարող եք բաժանորդագրվել Լամեդիա YouTube-յան ալիքին։ Հաջողություն։